Բարև բոլորին, այսօր միասին կգործենք այս գեղեցիկ նախշը, ինքը բավականին ուրաց է և բավականին թեթև։ Այս նախշը կարող եք օգտագործել ժակետի, ժիլետի, ինչպես նաև բլուզի համար, կարող եք նաև գլխարկների համար էլ գործել մի փոքր ոչ արդեն ձմեռային։ Ուրեմն նախշը բաղկացած է 3 օղակ դեպի կողք և 4 օղակ բարձրությունից։ Նախշը բավականին հեշտ է գործվում, միայն պետք է հիշեք շարքերը։ Ուրեմն հիմա մենք հավաքում ենք 3-ի բաժանվող թիվ, 1-ը սիմետրիայի համար, պլյուս 2-ը եզրերի։ Կհավաքենք 12 օղակ, պլյուս 1-ը սիմետրիայի համար 13 և պլյուս 2-ը 15 օղակ։ Շատ սովորական հավաքում ենք 15 օղակ, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10, 11, 12, 13, 14, 15 օղակ։ Ուրեմն 12-ը մեր նախշի համար, 1-ը սիմետրիայի և 2-ը եզրերի։ Առաջին շարքը մենք պետք է ամբողջը գործենք թարս։ Այսպես։ Նախշը սկսում ենք ձևավորել երկրորդ շարքից։ Ահա, հիմա երկրորդ շարքը գործում ենք այսպես։ Մեկը հանում ենք, մեկ թարս, թելենք վերցնում, երկուսը միասին ուղիղ, մեկ թարս, թելենք վերցնում, երկուսը միասին ուղիղ, կրկին, մեկ թարս, թելենք վերցնում, երկուսը միասին ուղիղ, մեկ թարս, թելենք վերցնում, երկուսը միասին ուղիղ։ Սա մեր սիմետրիայի համար նախատեսված թարսն է և վերջինը։ Հաջորդ շարքը, երրորդ, գործում ենք այնպես, ինչպես որ երևում է։ Սա ուղիղ է երևում, թարս, մեր թելն էլ ենք գործում թարս, կրկին, ուղիղ է երևում, մեկ ուղիղ, երկու թարս է լինում, մեկ ուղիղ, երկու թարս։ Այս գործվածքը կարծես թե սիրում եմ, որ իրան ավելի թույլ գործել, քան ձիգ։ Երկու թարս, մեկ ուղիղ և վերջինը ինչպես միշտ թարս։ Հիմա հաջորդ շարքը, չորորդ, առաջինը հանում ենք, մեկ թարս, երկուսը միասին ուղիղ, թելենք վերցնում, մեկ թարս, երկուսը միասին ուղիղ։ Այսինքն մենք ինչպես գործել ենք, դրա հակառակն ենք, հա, հիմա գործում։ Թելենք վերցնում, մեկ թարս, երկուսը միասին ուղիղ, թելենք վերցնում, մեկ թարս, երկուսը միասին ուղիղ, թելենք վերցնում, մեկ թարս և վերջինը թարս։ Պտտում ենք մեր գործվածքը, արդեն 5-րդ շարքը գործում ենք, ինչպես որ երևում է, այստեղ ուղիղ է երևում, թելը գործում ենք թարս, սա էլ թարս, մեկ ուղիղ, կրկին լինում է մեկ ուղիղ, երկու թարս,
մեկ ուղիղ, երկու թարս, մեկ ուղիղ և վերջինը թարս։ Հիմա սկսում ենք մեր գործը, մեր գործելը երկրորդ շարքից։ Մեկը հանում ենք, գործում ենք մեկ թարս, թել ենք վերցնում, ուրեմն մեկ շարքում թելից հետո ենք թել վերցնում, թարսից հետո ենք թել վերցնում, հաջորդ ուղիղ շարքում թարսից առաջ, թել ենք վերցնում երկու ուղիղ, մեկ թարս, թել ենք վերցնում երկու ուղիղ, որպեսի մեր նախշը այսպես գնա, այսպես ալիքաձև, գրկին, մեկ թարս, թել ենք վերցնում երկուսը միասին ուղիղ, մեկ թարս, թել ենք վերցնում երկուսը միասին ուղիղ, և վերջինը թարս, և սա անկյունին արդեն ինչպես միշտ թարս։ Հաջորդ շարքը գրկին, ինչպես տեսնում ենք, այդպես գործում։ Ուղիղ ես այստեղ, ուղիղ ենք գործում, երկու թարս, մեկ ուղիղ, երկու թարս, այսպես ես թելը, գրկին թարս, մեկ ուղիղ, երկու թարս։ Միայն պետք է հիշեք որևէ մի տեղ, եթե գրեք արդեն շարքերը, նայք ինքը արդեն այսպես, այսպես գնում է, այսպես բարձրանում, ու ինքը բավականին ուրած է, այս մի շարքն էլ ցույց տամ, առաջին թարսը իրանից առաջ թել չենք վերցնում, թարս ենք գործում, երկուսը միասին ուղիղ, թել ենք վերցնում, գործում թարս, գրկին, երկուսը միասին ուղիղ, թել ենք վերցնում և թարս։ Շարունակում ենք, երկուսը միասին ուղիղ, թել ենք վերցնում և թարս, երկուսը միասին ուղիղ, թել ենք վերցնում և թարս։ Եվ վերջին ինչպես, միշտ թարս։ Հիմա թարս կողմում էլ գործենք, ահա, երևում է այստեղ ուղիղ, հետո թարս, գրկին, մեկ ուղիղ, երկու թարս, մեկ ուղիղ, երկու թարս, մեկ ուղիղ, երկու թարս, և մեկ ուղիղ, վերջինը թարս։ Արդեն ձևավորվեց մեր նախշը, որ այսպես բարձրանում եք ավելի շատ, տեսքը ավելի է պարզ երևում։ Ինձ շատ դուր եկավ, հնարավոր է, որ որևէ մի, չգիտեմ դեռ, կորոշեմ ինչ գործեմ, որպեսի ձեզ ցույց տամ, երևի թե նորածնի որևէ մի բան տեսնեմ։ Սա նաև ասեմ, որ կարող եք փափուճել գործել, թեկուզ այս դիմացի հատվածը, ես մեկ փափուճ ցույց կտամ, դիմացը կփորձենք գործել այսպես, ռեզինից հետո այս դիմացի այս ոտի հատվածը։ Իսկ այսօր այսքանը, կհանդիպենք նոր տեսանյութերի ժամանակ։ Եթե հավանում եք, անպայման լայք և բաժանորդագրվեք ալիքին, և շատ-շատ շնորհակալ եմ բոլորից, ովքեր որ նոր են միանում մեզ։ Այսօր այսքանը, պակա։